Պարոն Ալթունյան, պարտադիր ապահովագրության ո՞ր տեսակն է այսօր գործում Հայաստանում։ Մայիսին ընդունվել է խորհրդարանի կողմից և հունիսին ստորագրվել է նախագահի կողմից պարտադիր ապա կոչված ավտոսեփականատերերի պատասխանատվության պարտադիր ապահովագրության օրենքը։ Ավտոմեքենա ունեցողների, վարորդների և սեփականատերերի պատասխանատվության ապահովագրությունը։ Ինչ է այդ նշանակում։ Այդ նշանակում է, որ եթե ավտոսեփականատեր կամ վարորդ տիրապետում է տրանսպորտային ինչ-որ միջոցի և որպես առավել վտանգ հանդիսացող միջոց վնաս պատճառը երրորդ անձին, այդ վնասը պետք է հատուցվի ապահովագրական ընկերության կողմից։ Ընդ որում դա նշված է քաղաքօրենս գրքում, որ բոլոր վնաս պատճառած անձինք պարտավոր են վնաս գրած անձանց փոխհատուցեն։ Սակայն մենք գիտենք, որ ոչ բոլորը ունեն նյութական միջոցներ, որ միանգամից այդ հատուցումը ներկայացնեն և չեզոքացնեն առաջացված վտանգները և առաջացված վնասը։ Դրա համար ամբողջ քաղաքակիրթ աշխարհում գործում է պարտադիր ապահովագրության օրենքը, պատասխանատվության պարտադիր ապահովագրության օրենքը, որի միջոցով հատուցվում են գրած վնասները։ Եթե այդ մեքենան գնվել է, ասենք, 1960-ական թվականներին, այդ մեքենան ևս պետք է ապահովագրվի։ Համաձայնվեք, որ մեքենան ինչքան ավելի հին լինի, ինչքան ավելի վաղ լինի իր արտադրման ժամկետը, այնքան ինքը ավել ռիսկի առաջացնում, այնքան նրա արգելակները ավելի վատն են, նրա կառավարման մեխանիզմները հնացած են, և իրա միջոցով շատ ավելի շատ հավանական է վնաս պատճառելու երրորդ անձանց։ Այդ նշանակում է, որ տվյալ մեքենայի տերը ավելի շատ գումար է վճարելու ապահովագրական ընկերությանը։ Ոչ, դա չի նշանակում, բայց այդ նշանակում է, որ այո, երբ էլ արտադրված լինի մեքենա, նա պարտավոր է ապահովագրված լինի։ Ինչ է առաջարկում ձեր ընկերությունը այս գործընթացում։ Մենք փորձել ենք առավել հեշտացնել ապահովագրական պայմանագիր ձեռք բերելու գործընթացը։ Այսինքն, մոտեցրել ենք վաճառքի կետերը բնակչությանը, փորձել ենք մեր կարուզարշավը կառուցենք բացատրական աշխատանքի վրա և ոչ թե գովել մեզ որպես ընկերություն։ Ես հույսով եմ, որ շուկայում անցկացրած վերջի 13 տարիները, որից 8 տարին մենք առաջատարն ենք, կխոսան իրանք իրանց համար։ Իսկ նույնիսկ եթե դա չհամոզի մեր ապագա հաճախորդներին, մենք կաշխատենք, որ մոտակա 2 տարին ցույց տան, ոչ ցուցանիշներով պետք է ընտրել ապահովագրական ընկերությունը։ Դրա համար ես նախընտրում եմ այսօր չգովալ մեր ընկերությունը և բոլոր ուժերը ուղղել աշխատանքին։ Ընկերություն ընտրելուց ի՞նչ չափանիշներ, ի՞նչ ցուցանիշներ պետք է հաշվի առնի։ Նու առաջի հերթին հատուցումների սովորույթը, ասեմ սենց, այսինքն հատուցումների աբսոլյուտ մեծությունը։ Ինչքան հատուցում է տրամադրյա ընկերությունը անցյալ տարի, նախանցյալ տարի և իր պատմության ընթացքում, ինչպիսին էր այդ գործընթացը, քանի օրում է ընկերությունը նայում ներկայացված փաստաթղթերը, քանի օրում է դրանից հետո որոշում կայացնում և որոշումից հետո քանի օրում կատարվում է հատուցում։ Սա հիմնական ցուցանիշն է, որի վրա պետք է հենվել ընկերությունը ընտրելուց։ Ու ցուցանիշներից մեկը և երկրորդը, ես կասեի, հաճախորդի համար դա ապահովագրական ռեզերվների մեծությունն է, ապահովագրական ռեզերվների և գումարային ակտիվների մեծությունը։ Ես չէի ասի, որ շատ կարևոր է հիմնադիր կապիտալը, որտեվ դա նոմինալ թիվ է և այսօրվա օրով հիմնադիր կապիտալը կարա լինի մինիմալը 50,000 դրամ, սակայն ընկերության սեփական ակտիվները կոչված են մեղմել բոլոր ռիսկերը և բոլոր տատանումները, որոնք կարող դիտվեն շուկայում։ Եվ դրա համար սեփական կապիտալը հերթական մեծություններից մեկն է, որի վրա պետք է ուշադրություն դարձնել, սակայն այս ամենը մասնագետների համար է։ Սեփական դրույթը ավելի շատ հետաքրքրում է, թե ինչ արժե պայմանագիրը, օրինակ ինչ արժե պայմանագիրը ձեզ մոտ։ Մեզ մոտ էլ մնացած բոլոր 7 ընկերություններում, որոնք կատարում են պարտադիր, որոնք վաճառում են պարտադիր ապահովագրության պայմանագրերը, գինը մեկն է։ Գինը նշված է և վավերացված է կենտրոնական բանկի կողմից, նա որոշվում է ապահովագրողների կողմից ներկայացվող բյուրոյում, որում ներկայացված են նաև պետական մարմիններ, կենտրոնական բանկ և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Գինը որոշում է բյուրոն համաձայն օրենքի,
Կինը որոշված է բոլորի համար նույնը, եւ չկան ընկերություններ, որոնք կվաճառեն ավելի էժան կամ ընկերություններ, որոնք կվաճառեն ավելի ցանկ։ Սա հեշտացնում է ընկերություն ընտրելու process-ը եւ հնարավորությունները։ Այսինքն հաճախորդը կարող է ընտրի ընկերությանը միայն եւ միայն հատուցումների կամ այլ պարամետրների մասով։ Ինչ վերաբերում է զուտ թվին, ինչքան է, եկեք տեսնենք ձեզ ամենամոտիկ մարդուն, օրինակ ձեր եղբորը։ Քանի տարեկան է նա։ Եղբայրս 32։ 32 տարեկան, իսկ իրավարարական ստաժը 1 տարի։ 1 տարի։ Ուրեմն իր հանդեպ կկիրառվի մեծացվող կոեֆիցիենտ, եթե նա ունենար 3-ից ավել տարվա ստաժ, վճարը, որ ինքը պետք է կատարեր, կհավասարվեր մոտավորապես 32,000 դրամի։ Ելնելով այն փաստից, որ նա ունի 1 տարվա ստաժ, իր կողմից վճարվող գումարը կմեծանա մոտ 30%-ով։ Եթե տվյալ քաղաքացին ունի 20 տարվա ստաժ, այդ դեպքում ինքը ինչքան պետք է վճարի։ 32,000 դրամ։ Ընդամենը 32,000 դրամ։ Ստաժը նշանակություն, հասակը եւ ստաժը նշանակություն ունեն մինչեւ 23 եւ 23-ից մեծ։ Ստաժը հաշվարկում է մինչեւ 3 տարի եւ 3-ից ավել տարի։ 3-ից ավել տարի ու 20 տարի։ Այսինքն, եթե այդ մարդը բնականաբար եթե ունի 20 տարվա ստաժ, մոտավորապես կլինի 38-ից 40 տարեկան։ Այս դեպքում էլ ինքը 32,000 դրամ։ 32,000 դրամ։ Մարզերի բնակիչներ հետ ինչպես եք աշխատելու։ Դա լրացուցիչ ծախսը։ Նույն ես ասեմ այն միջոցառումները, որոնք մենք ձեռնարկել ենք պարտադիրապահպանության շեմին։ Բացի մեր հիմնական գրասենյակից, որը գործում է արդեն 13 տարի, ինչպես ես ասացի, եւ գտնվում է տպագրիչների 8 հասցեով, մենք բացել ենք նաեւ 2 վաճառքի կենտրոններ մեր մասնաճյուղերը՝ Դեմիրճան փողոցում եւ Վազգեն Սարգսյան փողոցում, Պյացցա Գրանդե նորաբաց բիզնես կենտրոնում։ Բացի դրանից մենք ձեռնարկել ենք միջոցներ եւ բացել ենք վաճառքի կետեր թվով մոտ 220 ամբողջ հանրապետությունով, որոնցից մոտ 100-110 գտնվում են Երևանում, մնացածը գտնվում են մարզերում։ Բացի վաճառքի կետերից մենք ներգրավել ենք գործակալական մի լայն ցանց, որը այսօր մոտ 600 հոգի են, և հասցրել ենք այն վիճակին, որ Հայաստանի Հանրապետության բոլոր ավտոսեփականատերերը մոտ 1 կիլոմետր շարավիղով իրենց բնակության վայրից կունենան 1 գործակալ։ Իսկ հնարավոր է պայմանագիր գնել ինտերնետով։ Միանշանակ։ Պայմանագիրը հնարավոր է գնել համ ինտերնետով, համ Telcel ապարատների միջոցով։ Նու բացի դրանից գործում է մեկ հեռախոսահամար, որով դուք կարող եք հրավիրել գործակալ եւ ձեռք բերել պայմանագիրը։ Ավել ասեմ, եթե դուք ինչ որ մինի սոցիումում միավորված մի անձեք, որը ներառում է իր մեջ 20-ից ավել մեքենա, դուք կարող եք զանգարեք մեր գրասենյակներից որևէ մեկը, պատվիրեք պրեզենտացիա, հասկանաք ինչի մասին է խոսքը եւ ինչի եք դուք ուզում ընտրեք հենց Ինգո Արմենյան։ Որքանով է ձեռնտու այս գործընթացը ապահովագրական ընկերությունների համար։ Մարդ, որը գոնե մի քիչ ծանոթ է համաշխարհային ապահովագրական ստատիստիկային, կաջատեղյակ է, որ պարտադիր ապահովագրության տեսակները, առավել ևս ավտոմեքենան, ավտոտրանսպորտային միջոցների պատասխանատվության ապահովագրությունը վնասաբեր է ապահովագրական ընկերությունների համար։ Եվրոպայով վնասաբերության շեմը մոտավորապես 110-120% է։ Մեզ մոտ մենք սպասում ենք վնասաբերություն առաջի 2 տարին 80-90%, հետագայում նու երևի մոտենանք եվրոպական միջին ցուցանիշների։ Սակայն մենք սպասելիքներ ունենք պարտադիր ապահովագրությունից, այն մասով, որ վերջապես պետությունը հասարակությանը մեսիջ ուղարկեց, որ ինքը տեղյակ է ապահովագրական համակարգի մասին հանրապետությունում գործող, վստահում է մի այնպես ոլորտ, ինչպիսին է պարտադիր ապահովագրությունը, այսինքն բոլոր սեփականատերերին իմպերատիվ կարգով ուղում է դեպի ապահովագրական ընկերությունը։ Սա մի մեսիջ է, որը թույլ է տալի հասարակությանը մտածել, որ ապահովագրական համակարգը կայացել է այնքանով, որ կարելի է իրան վստահել ոչ թե միայն պարտադիր ապահովագրություն, այլև կամավոր մնացած տեսակները, օրինակ բժշկական ապահովագրություն, մեքենաների կամավոր ապահովագրություն, բնակարանների եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս առումով մենք նախատեսում ենք ապահովագրական ոլորտի զարգացում
ավելին քան 200-250%-ով։ Երբ մենք ասում ենք ճանապարհատրանսպորտային պատահար, նկատի ունենք միայն օրինակ երկու մեքենաների բախումը, թե օրինակ մեքենան եթե բախվել է Մայթին կամ Ծառին, այդ դեպքում էլ ապահովագրական ընկերությունը կփոխհատուցի այդ գումարը։ Եթե կա ինչ-որ մեկը, ինչ-որ մի անձ, դա լինի ֆիզիկական անձ, իրավաբանական անձ, պետություն, հասարակական կազմակերպություն կամ որևէ մի գործունյա ստրուկտուրա, որը կարող է ներկայացնել հայց հասցված վնասի պատճառով, վնաս հասցնող ավտոսեփականատերը պետք է հատուցի այդ հայցը։ Ու պարզ է, եթե ոչ մեկ չի պահանջում, լավ, իսկ եթե վթարը տեղի ունեցել այն պատճառը, որ ճանապարհը ասֆալտապատ չէր, փոսեր կային, այդ դեպքում քաղաքացին, որի ավտոմեքենան վնասվել է, կարող է ինքը հայց ներկայացնել եւ ձեր ապահովագրական ընկերության միջոցով կամ մեկ այլ ինքը փոխհատուցում ստանալ, ասենք թաղապետարանից, քաղաքապետարանից կամ մեկ այլ կազմակերպությունից։ Միանշանակ կարող է, բայց միայն այն դեպքերում, երբ որ քաղաքացին ապահովագրել է իր մեքենան, ավտոկասկո, ասենք ասեմ, ապահովագրության տեսակով, երբ որ քաղաքացին ապահովագրել է իր մեքենան եւ իր մեքենան վնասվել է փոսի կամ ընկած ծառի կամ մի այլ խոչընդոտի պատճառով, այդ դեպքում ինքը ներկայացնում է մեզ հատուցման հայց, մենք հատուցում ենք վնասը եւ ռեգրեսի իսկով մտնում ենք վնաս պատճառող կազմակերպության ընդդեմ։ Մենք տենց փորձեր ունենք, բազմիցս մենք հայց ենք ներկայացրել եւ քաղաքապետարանին եւ տարբեր հիմնարկություններին փոսերի կամ այլ խոչընդոտների պատճառով, բայց կներեք, բայց պարտադիր ապահովագրության տեսակներով այդպիսի հատուցումներ հնարավոր չի սպասել, քանի որ ապահովագրվածը լինում միայն ավտոսեփականատերերի պատասխանատվությունը, ոչ թե պետական իշխանական իշխանություն ներկայացնող այլ այրերի։ Այսինքն քաղաքացին նաև պետք է դիմի, որպեսզի ապահովագրի մեքենան, եթե ուզում է, որ իր մեքենայի ցանկացած վնասի դեպքում ստանալ փոխհատուցում։ Միանշանակ, միանշանակ։ Քաղաքացին պետք է ապահովագրի իր մեքենան մի քանի պատճառներով։ Եթե ինքը ուզում է, ինքը ընտրի ապահովագրական ընկերություն իր համար, ինքը ապահովագրում է իր մեքենան։ Եթե ինքը ուզում է հատուցում ստանալ նույնիսկ այն դեպքերում, երբ որ մեղավորը ինքն է եւ ինքը ուզում է, որ հատուցվի իր գույքին պատճառված վնասը։ Իսկ այդ գործող է Հայաստանում։ Այո, իհարկե։ Իհարկե, մենք ունենք, ես ասացի, արդեն 13 տարվա փորձ եւ ամեն տարի մենք ապահովագրել ենք 7-ից 10,000 մեքենա։ Ну, ես չէի ասի, որ այն անձինք, որոնք այսօր դժգոհ են, մինչև վերջ անկեղծ են լինե եղե մեր հետ։ Այսինքն մենք մերժել ենք միայն նրանց, ով մեզ փորձել է խաբել կամ թուրիմացության մեջ գցել։ Բնականաբար դա ավելի թանկ է, չէ՞։ Միանշանակ դա ավելի թանկ է, դա արժի մոտավորապես 2-ից 3% ավտոտրանսպորտային միջոցի արժեքից։ Մենք խոսեցինք կարծես ամեն ինչի մասին, բայց մոռացանք մի փաստի մասին, որ ժամկետը սահմանափակ է, չէ՞, ապահովագրելու։ Այսինքն քաղաքացիները շատ քիչ ժամանակ ունեն ապահովագրման այս գործընթացին մասնակից դառնալ։ Շատ լավ հարց բարձրացեցիք։ Ժամկետը իրոք սահմանափակ է եւ նա վերջանում է դեկտեմբերի 31-ի ժամը 24-ին տոնական ժամացույցների ձայնի հետ։ Իսկ ինչ է սպասվում դրանից հետո։ Դրանից հետո օրենքը ասում է հետևյալը. ամեն օրվա համար չափահովագրված տույժ 5000 դրամ, բայց ոչ ավել, քան 50000 դրամ։ Այսինքն, եթե հունվարի 15-ին ձեզ կանգնացրեց ավտոտեսուչը, ինքը կարա ձեզ տուգանի բաց թողնված օրերի համար 50000 դրամի չափով։ Կամ նույնիսկ եթե ձեզ չի կանգնացրել ոչ մեկ, միևնույնն է, բոլոր տվյալները գնում են միասնական բազա եւ հնարավոր է ժամանակին դուք ծանոթություն ստանաք, ոչ թե դուք, այլ ապահովագրություն ունեցող անձը ծանոթություն ստանա այդ ուժը վճարելու մասին։ Դուք ենթադրում եք, թե քանի ավտոմեքենա կապահովագրվի այս գործընթացում։ Ну Հայաստանի Հանրապետությունում հաշվառման է կանգնած 440-ից 450,000 ավտոմեքենա, ну մենք ենթադրում ենք, որ մոտ 5-7% այդ քանակից նրանք ուղղակի ներկայ են թղթային ձևով եւ չկան ֆիզիկապես, նրանք են հին մեքենաները, շարքից դուրս եկած, ջարդված ուղղակի թափոններ,
Իսկ մնացած 400-420 հազարը պետք է ապահովագրեն։ Իսկ թափոններն էլ պետք է ապահովագրեն։ Ոչ, թափոնները ուղղակի պետք է գրանցումից անել։ Այսինքն եթե դա ընդհանրապես տարեկան մեկ անգամ է վարում այդ մեքենան, ինքը պետք է հանի ուղղակի գրանցումից։ Այո, այո, առավել ևս ոչ, ապահովագրության մասին օրենքը ընդունվել է փաթեթով, որը փոփոխել է մի քանի օրենք, այդ թվում հարկային օրենսդրությունը, այդ թվում պետավտոտեսության մասին որոշ նորմերը և գրանցում կանգնացնելու և գրանցումից հանելու գործընթացը շատ ավելի հեշտացվել է։ Եվ վերջին հարցը, որքան ժամանակ է պետք քաղաքացում, որպեսզի ինքը ձեռք բերի այս պայմանագիրը։ Նո, եկեք միասին հաշվարկենք, պետք է բացասնել հեռախոսափողը, զանգարել 592121 համարով և մոտավորապես 1-2 օր սպասել, երբ են իրան առաքելու իր պայմանագիրը։ Եթե ինքը զանգահարում է դեկտեմբերի 31-ին, ինքը խնդիր չի ունենում հունվարի 2-ին։ Նախորդ պայմանավորենք, որ բոլոր իմ ասած ժամկետները վերաբերում են մինչև դեկտեմբերի 10 ժամկետին, դեկտեմբերի 10-ից հետո ես մտածում եմ, որ ուժի մեջ կմտնի մեր ժողովրդի սովորույթը ամեն ինչ թողնել վերջի օրվան, և ես ոչ մի երաշխիք չունեմ դեկտեմբերի 10-ից հետո ինչ-որ տալու։ Շնորհակալություն։